Սիրելի հայրենակիցներ, պատմության գիրկն է անցնում 2025 թվականը, որը Իջևան համայնքի բնակիչների համար առաջընթացի ճանապարհի արդյունավետ ժամանակահատված էր։ Այս տեսանելի փոփոխությունները մենք կարողացանք ապահովել ինչպես միահամուռ աշխատանքի, այնպես էլ համայնք-կառավարություն սերտ կապի շնորհիվ։ Տարին բեկումնային էր կատարված աշխատանքների առումով։ 2025 թվականին մենք իրականացրել ենք շուրջ 2 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր, որից 900 միլիոն դրամը կազմել է համայնքի մասնաբաժին։ Ասֆալտապատ ճանապարհները, վերանորոգված շատրվանները, նոր կառուցվող ամֆիթատրոնը մեր անելիքների մի փոքրիկ մասն են։ Համոզված եմ, որ նույն վստահությամբ ու նվիրումով աշխատելու ենք 2026 թվականին։ Իջևան համայնքի հարազատ բնակիչներ, սիրով կիսում եմ բոլորիդ ուրախությունն ու անկեղծորեն միանում միմյանց ասվող բոլոր բարեմաղթանքներին։ Մաղթում եմ ձեզ առողջություն, անձնական երջանկություն և բարօրություն։ Թող խաղաղությունը անխախտ լինի հայոց աշխարհում։ Թող 2026 թվականը միայն ձեռքբերումների և բարի գործերի իրականացման տարի լինի։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։